Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանն այցելել է Ազատության հրապարակ, որտեղ նոր տարին Երևանում 2017 միջոցառումների ծրագրի շրջանակում ձևավորվել է հեքիաթային Սառցե քաղաք։ Քաղաքապետը շրջել է հրապարակում, ծանոթացել տոնական ձևավորմանը։ Երեխաների ժամանցը հետաքրքիր անցկացնելու նպատակով Սառցե քաղաքում տեղադրվել են դղյակներ, Սառցե կառույցներ, կարուսելներ, ինչպես նաև Ձմեր Պապիկի տնակ։ Ներկայացնելով նախատեսվող միջոցառումները, պատասխանատուները նշել են, որ դեկտեմբերի 19-ից հունվարի 13-ը Սառցե քաղաքում Ձմեր Պապը սիրով կհյուրընկալի բոլորին։ Ազատության հրապարակում կլինեն նաև տարբեր միջոցառումներու անակնկալներ։ Պատասխանելով լրագրողների հարցերին, քաղաքապետ Տարոն Մարգարյանը նշել է, որ Հանրապետության հրապարակի գլխավոր տոնածառի լույսերի հետ միասին միացվել է նաև ամբողջ մայրաքաղաքի տոնական լուսավորությունը։ Ամբողջ Երևան քաղաքում համանորյա ձևավորման լույսերը ամբողջությամբ միացվեց և ամենակարևորը գլխավոր տոնածառը միացվեց և այսօր 12 վարչական շրջանների տոնածառները նաև արդեն տեսնում եք Ազատության հրապարակում նոր տոնածառ ենք դրել, որ կարողանանք այս հեքիաթային քաղաքը, ձմեռային քաղաքը, հա, որը ստեղծել են մեր պատասխանատուները, մեր երեխաների համար, հյուրերի համար, բոլորի համար տոնական տրամադրություն ստեղծել։ Ուզում եմ շնորհավորել բոլոր երևանցիներին գալիք տոների կապակցությամբ և մաղթել, որ այն երազանքները, որ ունենք, 2017 թվականին կատարվի։